Teraz մի հենց առաջին օրերից Չեխիայի հայ համայնքը, մասնավորապես Չեխիայի հայ երիտասարդությունը, ակտիվ գործունեություն է ծավալում իրազեկման առումով, տարբեր հարթակներում ինֆորմացիայի տարածումով։ Երկու անգամ տեղի ունեցան դեմոնստրացիաներ, որոնք իհարկե կազմակերպված են Չեխիայի հայ համայնքի եւ հայ երիտասարդների կողմից։ Երեկվա հավաքը եղել է շատ կազմակերպված։ Մենք կարծում ենք, որ Հայաստանի եւ հայերի ձայնը լսելի է դարձել Չեխ ժողովրդի համար։ Դրամա հավաքները իրականում տեղ են ունենում իհարկե հիմնադրամ կետորկ կայքով, որը միա համուր կերպով մասնացում են և տեղ ունեցած ֆլեշմոբներին, որպեսի կոնկրետ տվյալ պահի դրամա հավաքների ուղարկումով, և առանձին համայնքներում հավաքվում է գումար և ուղարկվում է տվյալ կայքերին կամ այլ միջոցներով։ Հոկտեմբերի 3-ին մենք կազմեցինք պետիցիա, on-line պետիցիա, որը 3 օրում գրեթե հավաքեց մոտ 3000 ստորագրություն, այնուհետև կազմակերպվեց ֆիզիկական պետիցիա հենց թղթի վրա, որպեսզի ուղարկվի Չեխական պարլամենտ, որպեսզի անցնի քննարկման, և մենք հույս ունենանք, որ Չեխիան վերջապես իր ձայնը, իր խոսքը կհայտնի օբյեկտիվորեն այն մասին, թե ինչպիսի ագրեսիա է ենթարկվում արցախյան բնակչությունը և տեղի հայ ժողովուրդը։ Չեխերը հիմնականում ակված են հավատալ հայերին, քան թե մեր հարևաններին։ Կան ուրիշ լրատվական կայքեր և անհատներ, հենց չեխեր, ովքեր գտնվել են հենց Արցախում և այնտեղից դրամադրել են ուղիղ իմացածը, ինչը տեղ ունենում Արցախում։ Մենք ունենք բազմաթիվ նամակներ հենց չեխերից էլ, որ նրանք պատրաստակամ են, ինչով կարող են օգնել մեզ։ Ունենք մարդիկ, ովքեր հենց մասնակցել են Հայաստանին ուղարկվող օգնությանը, ունենք մարդիկ, ովքեր դրամով են ցանկացել օգնել։ Չնայած որ մենք ձեզանից հեռու ենք, շատ հեռու ենք գտնվում, բայց բոլորը ձեր կողքին են։ Եվ վստահ եմ, շատ մարդիկ պատրաստ են կանգնել հայերի կողքին, հիմա շատ ուժեղ աշխատանքներ են տանում դրա ուղղությամբ, որպեսզի ճանաչվի Արցախը, պատրաստ ենք բոլորս կանգնել հայկական զինվորի կողքին, պաշտպանել մեր սահմանները։